Նախիջևանի հետ եւ այո, Ալիևը կապվելու է Նախիջևանի հետ ըստ Վաշինգտոնյան ստորագրված փաստաթղթերի։ Բայց ես էլ ուրիշ հարց եմ ուզում տամ։ Իսկ եթե լինում է այնպես, որ Հայաստանը չի ստանում հնարավորություն, օրինակ, մի տրանսպորտային կարևոր բան ասեմ, լոգիստիկ հարց բարձրաձայնեմ, եթե Հայաստանը չի ստանում հնարավորություն Երասխից Նախիջևանով դուրս գալու Մեղրի, արդյոք այդ դեպքում խոսքը գնում է խաղաղության մասին եւ արդյոք այդ դեպքում տեղի ունենում կոմունիկացիաների ապաշրջափակում։ Այդ հարցի շուրջ չկա որևէ դեռևս հստակ պատասխան։ Չկա հստակ պատասխան, ոնց որ սևով սպիտակի վրա գրված է, որ Ադրբեջանը ստանում է ճանապարհ դեպի Նախիջևան, սևով սպիտակով, որ Հայաստանը կարող է օրինակ Երասխով դուրս գալ դեպի Մեղրի, Նախիջևանով Երասխից դեպի